Մարտա մեջ է քելնում, դու կայ վիժված։ Ապուշեցարա թողիչնեն։ Հիմարա։ Այդ դրա թողիչնեն։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Հակոբ Ասլանյանի եւ քաղաքացու միջև այսպիսի վիճաբանությունը եզակի երևույթ չէ։ Այսօր լրագրողների հետ զրույցում падգամավորը խոստովանեց, իր հետ նման դեպքեր էլի են եղել։ Ասլանյանը հանրային պարսավանքի թիրախում հայտնվեց նաեւ նախորդ տարի, երբ զոհվածների հարազատները Ասլանյանին եւ նրա կուսակից Հովիկ Աղազարյանին թույլ չտվեցին Եռաբլուր մտնել։ Հակոբ Ասլանյանը ավելի հաճախ է հայտնվում հանրային պարսավանքի թիրախում թերևս այն պատճառով, որ նա այն քիչ падգամավորներից է, որը հանրային տրանսպորտով է երթևեկում։ Падգամավորը մեկ այլ հանգամանք է նշում. Իր հետ կապված վիճաբանությունները միշտ հայտնվում են հանրային քննարկման տիրույթում։ Քաղաքացիները նկարահանում են միջադեպը եւ տարածում համացանցում։ Ի դեպ, երեկվա միջադեպից անմիջապես հետո Ասլանյանը հայտարարել էր, թե իրավապահներին դիմելու անհրաժեշտություն չի տեսնում։ Դրանից րոպեներ անց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը իր Telegram-յան ալիքում գրել էր. Այս խուլիգանական արարքը շատ արագ արժանանալու է օրենքի ամենախիստ արձագանքին, թող հանկարծ որևէ մեկը չկասկածի։ Ինչու է падգամավորն ավելույթ մտափոխվել ու դիմել իրավապահներին, արդյոք իշխանության բարձր օղակներից է նման հրահանգ ստացել։ Падգամավորը հերքում է. Եթե ինքը դա չքցեր Facebook եւ չպտտվեր, այո, ես չէի պատրաստվում որևէ մի բան անելու։ Սամվել Վարդանյանը падգամավորի հաղորդման հիման վրա ձերբակալվել է։ Նրա փաստաբանի տեղեկություններով նրան ձերբակալվածների պահման վայր տեղափոխելիս դիմակավորված ոստիկանները դաժան ծեծի են ենթարկել, իջեցնելով ոստիկանական ավտոմեքենայից։ Գաղ տեխնոլոգ Արմեն Բադալյանի կարծիքով իշխանությունն այս քայլով փորձում է վախի մթնոլորտ ստեղծել հանրության շրջանում, որպեսզի իշխանության հանդեպ նման վերաբերմունքը բարակից չդառնա եւ մյուսներն էլ զգուշանան, իմանալով, որ նման պահվածքը կունենա լուրջ հետևանքներ։ Ես կմնա, որեթե մանեթել, եթե ասենք ինչ-որ մեկին բռնեցին, հա ինչ-որ մեքենայի պարզվորն է ոստիկանական մեքենայի ինչ-որ ոստիկանը ինչ-որ է իր բնական կարեկցանքով քել համար բաղա մեքենան թողել դուրս գալ, եւ այդտեղ ինչ-որ հա մոտենում են ցեցում են բռնություն են կիրառում, դառնալ իրանք բանը ինչ-որ ասենք վախի մտորտ է ստեղծում, բայց դա երբեք չաշխատող է, 30 տարի դա փորձել են արել, դա 30 տարի չի աշխատել։ Արմեն Բադալյանի խոսքով այսօր հանրային պարսավանքի ինստիտուտը չի կարող աշխատել, դա կարող է լիարժեքորեն գործի դրվել միայն այս իշխանության հեռացումից հետո։ Այսօր նրանք պաշտպանված են զգում իրենց, քանի որ իրավապահ համակարգը ծառայում է իշխող ուժին։ Իսկ իշխանապահությունից հետո նրանք քաղ տեխնոլոգի խոսքով կխուսափեն եւ հանրային տրանսպորտից, եւ քաղաքում ազատ շրջելուց։ Բոլորը մտածել, հա հիմա մենք բռնենք դատենք, դուժենք, որ բոլորը վախրան ու ոչ մի բան չանեն։ Չի աշխատում։ Որտեղ հասարակական պարսավանքը հիմա չի, հասարակական պարսավանքային ժամանակ կլինի, երբ որ այլևս իրենք իշխանություն չեն լինի։ Այդ ժամանակ տեսնենք ինչ կարող են անել, ժամանակ իրենք խուսափեն հասարակական տրանսպորտով գնալ, որտեղ իրենց այլևս պաշտպանող չի լինելու։ Քաղ տեխնոլոգ Արմեն Բադալյանը նաև հիշեցնում է, իրավապահ համակարգը չպատժեց ազգային ժողովի նախագահին, որը թքել էր քաղաքացու վրա, խմբակցության քարտուղարին, որը սպառնացել էր քաղաքացու ականջներն ու լեզուն կտրել, իսկ падգամավորի հետ վեճի բռնված Սամվել Վարդանյանին ձերբակալել են դեպքից ընդամենը 2 ժամ անց։ Քրեական վարույթ է նախաձեռնվել խուլիգանության հոդվածով։